Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Ամբերդ ամրոց և Քարի լիճ տանող ավտոճանապարհները։ Վարդենյաց լեռնանցքում բուք է, դժվար անցանելի է կցորդով տրանսպորտային միջոցների համար։ Ջամշլուծ-Իլքար և Քուչակ-Ապարան ավտոճանապարհներին բուք է։ Շիրակի և Արմավիրի մարզերի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վարորդներին հորդորվում է երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Լարսը փակ է բեռնատարների համար։ Փետրվարի 2-ից 4-ը առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, նախալեռնային և հովտային շրջաններում՝ ձնախառն անձրևի, լեռնային շրջաններում՝ ձյան տեսքով։ Լեռնային առանձին շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Փետրվարի 5-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 2-ից 3-ի ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով և Արարատյան դաշտում ու նրա նախալեռներում 4-ից 6 աստիճանով։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, առողջ եղեք, մնացեք Օրագիր Նյուզի հետ։